Kamu hampuri. Kamu hampuris doğats miterev çoşkav tipav ir havelepanin xşşşşat antarnin gxi veri u tarberves hinavurt kagni. Karatsav kagnin norits bartsatsav. Ճյուղերով դիպավ ուրիշ մի ծառը, և շշուկն այնպես ծառից ծառանցավ, հասավ հեռավոր խորքերն անտառին, ալեկոծվում էր անտառը հուզված ու ոսկեզօծված գլուխ նորորում, իր մեծ գրկի մեջ քամու համբուրած փոքրիկ տերևն էր կարծես որոնում, խշխշում էր անտառ ու տարբերվում, երկինք էր հասնում խշշոցը նրա, իսկ քամին ուրախ սուլում էր հեռվում ու ծիծաղում էր անտառի վրա։